Mom. Mom. Rica? Ես ինչ ես վերկացել? Ձանձրանում եմ սենյակում. Ուզում ես ստեղ մի քիչ պարկի բարձր բերեմ? Օգնեցի պարկելուց արդեն. Բայց երեկվա համեմատ արդեն ոնց որ թե ավելի լավ ես. Երեկ այնքան վատ էր, որ ուզում էի բժիշկ կանչեի. Քննիչը քեզ ոչինչ չասեց? Ես էլ քեզ էի ուզում նույն հարցը տայի. Ես ուզում էի ինչ-որ բան ասեի, բայց մտածեցի չսրեմ խոսակցությունը ավելի. Ես վախենում եմ, մամ. Քննիչը անընդհատ ձեռքերիս էր նայում. Պետք է մի բան հորինեիր, Լիկա. Ասեիր, որ երեկվա մեքենայի տակ ընկնելուց հետո է եղել այդ ամեն ինչը. Մամ, իսկ եթե ինձ կասկածի, ես չեմ ուզում, որ ինձ կասկածեն. Ես վախենում եմ, մամ. Ինձ կձեռք փակալի. Ես չգիտեմ, ինքը մեզ հանգիստ չի թողնի հաստատ. Մամ, ես ինչ եմ անելու, եթե քնիչը սկսի կասկածել ինձ, կմտածի ես եմ սպանել Սևակին. Դեռերեք դու քո համար լրիվ ուրիշ սցենար էիր գրել, Լիկա. Ես էլ չեմ դիմանում, մամ. Էլ չեմ ուզում. Ես փոշմանել եմ. Չեմ ուզում, որ ես ձերբական են, մամ. Արամը ճիշտ ասում, գիտես, մեկ-մեկ. Որ ես անմտածել քայլեր եմ անում, հետո նոր մտածում եմ. Բայց արդեն շատ ուշա լինում, ես չեմ հասկանում, ինչ եմ անում, կորցրել եմ իրականությունը, չգիտեմ, որնա ճիշտ, որը սխալ, չեմ հասկանում, քայլեր եմ անում, որոնք որ սխալ են, հետո հասկանում եմ, որ ես սխալ եմ անում, բայց չեմ կարողանում ուղեմ դրանք, ես անընդհատ հետ եմ գնում, մամ. Ախր ես էլ միշտ նույնն եմ քեզ ասում, Լիկա. Ես չեմ հասցնում հասկանալ, թե դու ինչ ես մտածում ու ինչ ես ուզում անես, չեմ հասցնում, ուզում եմ, որ մտածված քայլերը տանես, մեկ-մեկ ուզում եմ զգամ, հասցնեմ քեզ գրկեմ ու ասեմ, որ ամեն ինչ լավ է, բայց չեմ հասցնում. Ես վախենում եմ, մամ, իրոք շատ եմ վախենում. Մենք պետք է մի բան մտածենք. Իրար հետ պետք է մի բան մտածենք, որ ես քնիչից բրծնենք. Եթե ինքը իմացա, որ դու ինքնասպանության փորձ ես արել, ես չգիտեմ ինչ կլինի. Իսկ ինքը կարա իմանա. Մի վախեցիր. Մենք պետք է մի բան մտածենք. Ուսովամ շատ չեմ ուշացել, քեզ էլ շատ չեմ սպասացրել, թանկագին ժամանակից ստել չեմ խլել, չնայած ինչ պտի աներ, ինչ տարբերություն ստեղ սպասեր, թե ընդեղ։ Հա, չնայած, իրոք ինչ տարբերություն ստեղ, թե ընդեղ։ Ամեն ինչ լավ է, այդքան մի մտածեք իմ մասին։ Դե լավ, ուսովամ մեսօր մեր խոսակցությունը ճիշտ ու նոր գնալու։ Ուսովամ։ Հա, ոնց ես, հարմարվել ես այդ աղջկա հետ, հեչ ինչ էր է պատմում իր կյանքից։ Հա, ինձ ես տեղեք կանչել, որ անիից հարցնեք, ինձ թվում է ավելի ճիշտ կլինի իրան կանչեք իրա մասին հարցեր տալու համար։ Լեզուների տակ ասեղ չկա, չեք հասկանում, թե ում հետ ոնց եք խոսում, երևի ցեղական է, հա, ձեր մոտ։ Հա, երևի, խոսեցիք ավելի հետ։ Ոչ միայն ավելի, Արամի, նաև Լիկայի, ես գրեթե ամեն օր հանդիպում եմ նրանց հետ, ինչ ես էլ քան անհանգստացած։ Իսկ ես, փաստաբան ունե՞մ։
Չեմ կարծում, որ ինչ-որ փաստաբան ուզենա գործ բռնել Աբելի հետ։ Հարցը իմ մասին է։ Ու ես իրավունք ունեմ ձեր հարցերին պատասխանելու, միայն իմ փաստաբանի հետ խոսելուց հետո։ Հա, ճիշտ է, ձեր չափ ինֆորմացված չեմ ես ոլորտում, բայց այդ տարական բաները գիտեմ։ Եվ կմտածեմ այդ մասին։ Վերջ։ Հա, վերջ։ Հավեսս փախավ։ Ձեր ընտանիքի հետ հատուկ մոտեցում ու պետք։ Կարաս գնաս։ Ես ո՞նց ա եկել ես Աբել։ Ո՞վ ա քեզ ուղարկել, ինչ որ բան ա եղել։ Եկել եմ քեզ տեսնել, ինչ կարելի։ Ինձ։ Կարոտել ես Երեմի, հա։ Զարմանալի է։ Ձերս առնում։ Ու չէինք տեսնվել, որոշեցի գալ ու խոսել։ Կարոտել ես։ Խի դու արգելում ես քեզ կարոտել։ Աբել, ես քեզ էլ պապային էլ շատ լավ ճանաչում եմ։ Ավելի լավ է մի անգամից գալուկ նպատակը ասես։ Ո՞վ ա քեզ ուղարկել։ Ինձ ոչ մեկ չի ուղարկել։ Բայց Շունիկը հետդ չի։ Ես մենակ եմ, հետս ոչ մեկ չկա։ Առաջ ես էի խնդրում, որ քեզ կանչեին, գայր հետս խոսայր։ Հիմա քո ոտքով եկել ես։ Տարինակա։ Ավելի ճիշտ իրանք են քեզ ուղարկել։ Նախորոք ասեմ, Աբել, ոչ մի հիվանդանոց, ոչ մի դեղ երկրից էլ չեմ գնալու։ Դրա մասին խոսք չլինի։ Մարդը գս, նստես կողքս։ Այս ինչ լուրջ դեմք ա, Աբել, ինչ-որ բան ա եղել։ Աբել, խոսա, բան ա եղել։ Աբել, խոսա։ Սուս մնա ունսի։ Ես ոնց որ խմած ես, հա։ Ուղղակի լսի։ Դու պիտի իրա դեմքը տեսնեիր։ Ահա որ զարմացել էր, որովհետև չէր պատկերացնում, որ ես տենց իրան կպատասխանեմ։ Պատկերացնում եմ։ Ու միշտ էլ տենց ա պետք, գիտես։ Ափսոս ուշ հասկացա, բայց ոչինչ, ինքը զարմացավ, շատ զարմացավ։ Ոչինչ, դեռ ավելի կզարմացնեմ քեզ։ Հենց եմ ուզում քեզ միշտ սենց տեսնեմ։ Ան, ես ուշ հասկացա, բայց ոչինչ, մենք պիտի մեզ ուժեղ պենք, հասկանում ես։ Մենք անմեղ ենք ու մենք պիտի ապացուցենք դա։ Մենք մեզ պիտի պաշտպանենք։ Ու մենք կանենք։ Չգիտեմ, կարող ա մի տեսակ ավելորդ, չգիտեմ, ոգևորություն ա, բայց որ շատ-շատ խնդիրներից հետո դու ոչ թե կոտրվում ես, այլ մի տեսակ ավելի շատ ուժով ես լցվում։ Հիմա այդ զգացողությունն է իմ մտանի։ Ու ես էլ չեմ կոտրվի։ Հենց այնպես չեն ես անհաջողություններն ես խնդիրները։ Սրանք հաղթահարելու համար են, ու ես կհաղթահարեմ։ Վստահ եմ։ Ես կգնամ մինչև վերջ։ Ես անմեղ եմ, ու ես կապացուցեմ այդ։ Ես ինձ կպաշտպանեմ։ Ինչ ա եղել, Աբել, խոսա։ Այգին են ինչ զբոսնենք։ Չէ, Աբել, ինչի աշխարը փուլ ա եկել, որ ուզում ես հետս դուրս գաս քայլելու։ Չէ, ուղղակի զբոսնենք։ Ինչ-որ բան են չի։ Ասա, Աբել, ինչ ա եղել։ Աբել, խոսա։ Գիտեի, որ Պետրոսին հիվանդանոցում տանել։ Ոնց թե։ Ինչի եմ ես հիմա իմանում դրա մասին, Աբել, ինչ ա եղել։ Դու արդեն ասում մարդ ես։ Ու քեզ ամեն ինչ կասեմ նենց ոնց կա։ Լսում եմ, ասա։
Արագացրու, խոսա, Աբել. Մարտա Պետրոսի վրա կրակել է։ Ինքը երկար ժամանակ կոմայի մեջ էր։ Պետրոսը քեզ շատ էր սիրում։ Ամենաշատն էս աշխարհում սիրում։ Քեզնից ավելի հարազատ մարդ չուներ։ Սիրում էր։ Աբել, ինչի ես անցյալ ժամանակով խոսում։ Աբել, պապայիս ինչ ա եղել, ասա։ Մարտա, հանգիստ, խնդրում եմ։ Պապաս մահացել ա։ Ուզում եմ լսեմ այդ բառը, Աբել։ Պապաս մահացել ա։ Հա, մարդ։ Պետրոսը էլ չկա։ Գնա ստեղից։ Գնա, Աբել։ Մարտա, խնդրում եմ, հանգիստ։ Բան չխոսաս, Աբել։ Գնա ստեղից։ Մարտա, շատ եմ ցավում։ Պետրոսը բոլորիս համար էր շատ կարևոր։ Ինքը իմ պապան էր։ Ձեր համար ինքը ուղղակի հարց լուծող Պետրոս էր։ Բայց ինքը իմն էր։ Իմնա։ Չեմ հավատում։ Չեմ հավատում։ Չէ։ Չեմ հավատում։ Լիլիթ Գրիգորյան, Արիկ քննիչի մոտ։ Նի, բայց նոր չեկա հարցաքննությունից։ Դու ես որոշողը։ Մի վրազի, քո հերթները կգա։ Անհանգիստ։ Բան մի ասա։ Հասկանում եմ, թե ինչ կանց ամնա կարոմար։ Ես նույնը զգացել եմ մետ։ Ասա, որ խափում ես, Աբել։ Ասա, որ պապաս ողջ է։ Ես ինքս կուզեն էի խափված լինեն հիմա, գիտես։ Ես ուզում եմ, որ պապաս իմանա, որ ես իրան շատ եմ սիրում։ Ու երբեք իրան չեմ ատել։ Աբել, ես ամեն ինչ կանեմ, նրանք թող ինքը հետ գա տուն։ Մարտա, հանգիստ, խնդրում, ոչինչ ուրիշ չես վերադարձնում։ Տար ինձ պապայիս մոտ։ Գնանք հիվանդանոց, Աբել։ Քել հիվանդանոց ոչ։ Ուզում եմ պապայիս տեսնեմ։ Տար ինձ իրա մոտ։ Ինչ արած, Լիլիթ, իմ համար պարապ նստաց էի, մի բանով պտի զբաղվեի, թե չէ, դրա համար էլ նորից կանչել եմ կեզ։ Այրեված, դե ինչ արած, ձեր հավեսն ու տրամադրությունն էլ է ժամերին է գալիս, ոչինչ։
Լավ էլ հիշում ես ասացնելես, այն որ հիշես թե Սևակին ոնց ես հրել, լրիվ եմ դիր կլնի։ Ես փաստաբան եմ ուզում։ Փաստաբան։ Լսի Լիլիթ, արի ընկերան ենք, հա, արի ազատ խոսենք, շփվենք, առանց ինչ որ բան թաքցնելու։ Ես մի շաբաթ հատուն չեմ գնացել ես գործի պատճառով, ես տուն ունեմ, ընտանիք, երեխեք, արի ասա ոնց ա եղել, ինչ ա եղել, փակենք գնա էլի, մեկա ուշ թե շուտ բացահայտվելու է։ Փաստաբան։ Ինչի, որովհետև չգիտես, չէ՞, հարցերս ոնց շրջանցես, որովհետև էլ սուտ խոսալու տարբերակներ չունես։ Ես հոգնեցի նույն բանը կրկնելուց։ Ես էլ փաստաբանին դնենք մի կողմ։ Փաստաբանը Սևակն եկավ հետո ձեր տուն, ուզեցավ խոսի քո հետ, տղա է, կարող ա մեկել… Փակեք ձեր բերանը։ Չափերը ճանաչի մի հետ, դու չգիտես որտեղ ես գտնվում։ Սևակն եկավ, ուզեցավ խոսի, հետո վիճեցիք, հետո քաշքշեցիք իրար, հետո հրեցիր ու գցեցիր։ Ինչ լավ ֆանտազիա ունեք, ասում եմ ես ու Աբելը կապ չունենք այդ սպանության հետ, ու ընդհանրապես… Չափերիդ մեջ մնա, Լիլիթ։ Թե ասացիր ես աղբուրս կկանչեմ, Աբելն եկավ, վիճեցին, գոռացին, քաշքշեցին, կարող Աբելն արել։ Մի խոսքով երկուսիցդ մեկն այդ հաստատ։ Ես զզվում եմ ձեզնից, դուք չեք հասկանում, որ մենք կապ չունենք այդ ամեն ինչի հետ։ Հստորեն դու ագրեսիվ ժամանակ լավ էլ կարող ես մարդ սպանել։ Ես արդեն հոգնեցի ձեր այս անիմաստ զրույցներից։ Իզնավից եմ ասում, լավ կլինի ամեն ինչ պատմես, ասես ոնց ա եղել, ոնց ես հրել, ոնց ես գցել, կամ եթե Աբելն ա արել, ասես Աբելն ա արել, արդեն ես էլ եմ զզվել ձեզանից, ձեր ընտանիքից։ Ինչ եք ուզում։ Ուզում եք ասեմ ես եմ սպանել, հա, ես եմ սպանել ու դրանից դուք լավ կզգաք, հա։ Այ եթե ուզում եք լսեի, համարը ուզում ես ասես։ Դուք խնդիրներ ունեք։ Ես քեզ նորից եմ կրկնում, բարը չափավորի ու մտածի թե որտեղ ես նստած ու ընդդիմաց։ Պետրոսի հետ պիտի հանդիպեի, բայց արդեն գիտեք։ Պետրոսին շատ բան պատմել ձեր մասին։ Լավ մարդ է Պետրոսը, ափսոս։ Դուք արդեն պատմությանը ծանոթ եք։ Պատմությանը ծանոթ եմ, բայց շատ թեթև։ Ուզեմ, որ մանրամասը պատմեք։ Որևէ բան կխմենք։ Սուրճը չի խմել։ Իմ ասեմ բերեմ։ Մի քանի ժամ առաջ ես երազում էի, ես վանդակից դուրս գալու մասին, իսկ հիմա չգիտեմ դրսում ինչ պիտի անեմ առանց քեզ, պապ։ Մտածում էի ես պատուհաններից են կողմ կյանք կա, արև, ազատություն, որ դրսում անեն արին ոչինչ չկա,
Որ ընտեղ մարդկանց մեջ ես ինձ ավելի պաշտպանված կզգամ, քան ես տան մեջ. Բայց հիմա եմ հասկանում, որ քո կողքը ես պաշտպանված էի. Որ այստեղ ներսում էր իսկական արևը. Որովհետև այդ հարազատ մարդու ջերմությունն է. Եթե չկա հարազատ մարդը, դու արևից անգամ չես կարա ջերմություն ստանաս. Որ ազատություն ասվածը չի սահմանափակվում տարածության մեջ. Ես հիմա ինձ ավելի մենակ եմ զգում, քան առաջ. Փաստորեն ես ունեի ամեն ինչ. Իսկ հիմա չունեմ ոչինչ. Քանի օր է, որ ձեր քույրը մեկուսանում է։ Արդեն 3։ Ու վաղը պատրաստվում են տեղափոխել Բերդ։ Ասում ես քնիչը լարված է, հա, ձեր դեմ։ Պաստորին այդ տղայի սպանությունը ընդամենը առիթ է, որ աղջկան պահեն։ Իրականում այո։ Դե հաշվի առնելով այս բոլոր ցուցմունքները, հարևանների, ինչ որ վկաներ են գտել անհասկանալի, բոլոր սելակները ուղղել են քրոջս դեմ, բայց եթե ավելի անկեղծ լինեմ, այդ բոլոր ապացույցները իմ դեմ են եւ ոչ թե քրոջս։ Մեր գործը կրկնակի է բարձրանում։ Պաստորին մենք պիտի համակարգի դեմ գնանք։ Փթաց համակարգի։ Շատ մեծ ուժ կա, որ մեր դեմ աշխատում, որ աղջիկան պահեն։ Ես թքած ունեմ այդ ուժի վրա, մի բան գիտեմ, որ լակոտին քուրը չի սպանում։ Լավ, ես իմ հաճախորդների համար անում եմ ամեն բան, մանավատ երբ որ զգում եմ, որ նրանք անմեղ են։ Հաստորեն պիտի անենք ամեն հնարավորը։ Քուրը չի սպանել այդ լակոտին, ու քանի որ ես պատմությունների մեջ ես շատ վաղուց եմ գտնվում, հաստաբանների ու քննիչների հետ շատ եմ շփվել։ Հավատացեք, իրավիճակը շատ լավ եմ պատկերացնում։ Բայց դրա հետ մեկտեղ ինձ ձեր օգնությունն է պետք լինել։ Բարսը, ես պիտի խոսեմ ձեր քրոջ հետ։ Այդ լակոտը մեր տուն մարդ էր ուղարկել ժամանակին։ Այդ ես արդեն գիտեմ։ Ահավոր խճճված է գործը։ Բավականին խճճված է։ Ես հենց այսօր կսկսեմ զբավել ձեր գործով։ Ես ձեզ շատ եմ վստահ։ Աբել, ես քեզ հիմա ոչինչ բան խոստանալ չեմ կարող։ Ես գործին լավ ծանոթ չեմ։ Նորից եմ կրկնում, մեր մեջ տեղում Պետրոսն է։ Կանեմ ամեն հնարավորը։ Ես առանց իմանալու գործի լրջությունը վերցրել եմ, բայց դատարկ տեղը ոչինչ խոստալ չեմ կարող։ Ես կարող եմ հանձնվել։ Ինչ ես ինձ կանչել։ Որովհետև բոլոր տարբերակներն հիմա իմ համար հնարավոր են, ես ուզում եմ քրոջս ազատության մեջ տեսնել։ Նման բան չանես, հասկացար, դա կծանրաստի գործը։ Այդ դեպքում կանեմ այնպես, ինչպես դուք կասեք։ Լավ, հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Ես էլ։
Ինչ ես ուզում? Խոսալու բան ունեմ։ Խոսա։ Ո՞նց ես։ Ինչ ես դու միշտ հիմար հարցեր տալիս։ Հիմար հարց լիներ հաստատ չէի տա։ Ուրեմն կարևոր է։ Վատ եմ։ Հորը սպանել են։ Շատ վատ եմ։ Ինչ-որ բան փոխվեց։ Կներես։ Դու ներողություն խնդրել էլ գիտես։ Հարցրեցիր, հարցիդ պատասխանեցի։ Հիմա գնա ստեղից։ Մարդա հիմա ոչ ժամանակ ունեմ, ոչ էլ հավես կա քո կապրիզները տանեմ։ Լսի, դու իմ բաժին օդն ես շնչում, չես հասկանում։ Դեմքդ որ տեսնում եմ, սիրտս խառնում, ասում եմ գնա ստեղից։ Համարենք, որ ոչ մի բան չլսեցի։ Ինչ որ բանի կարիք ունես։ Չէ, գնա տղա ջան, չես հասկանում, ասում եմ գնա։ Լսի, ես հանուն քեզ չի որ ստեղ եմ։ Պետրոսը քեզ շատ էր սիրում։ Ու Պետրոսի համար ես պատրաստ եմ ամեն ինչ անեմ։ Կոր անկելի, եթե դու պիտի ինձ դիրություն անես։ Մի խոսքով բան պետք լինի, ասա, դրսում եմ։ Դու ես մեղավոր, որ պապաշ չկա։ Եթե պիտի ամենապատասխանատու պահին կողքը չլիներ, էլ ինչի համար էր քեզ պահում է դու։ Դու պիտի իրատեղը մեռած լինեիր հիմա։ Ինչի էր պապան քեզ պահում, եթե դու իրան չէիր էլ կարա պաշտպանեիր։ Դու ես մեղավոր։ Մեկ-մեկ ինձ թվում էր, որ քեզ ինձնից շատ էր սիրում։ Ինչ ես անջատված վրես նայում։ Հավատա, որ ես ընդեղ լինեի, կյանքս կտայ Պետրոսի համար։ Մեղավոր եմ, հասկանում եմ։ Բայց սենց ստացվեց, ինչ անեմ։ Ռադեղի, հա։ Չեմ ուզում ձենդ լսեմ, գնա ստեղից, էլո։ Վատ ես հասկանում։ Պապան հիմա չկա, ես քեզ աշխատանքից ազատում եմ, դու ինձ պետք չես։ Քեզ տեղ էլ չտեսնեմ։ Գնա ստեղից։ Արամ։ Հանու։ Դուրս ես գալիս։ Հա, գործեր ունեմ։ Այդ գոնե մի բան ուտեր, նոր դուրս գայիր։ Չեմ ուզում, սովոր չեմ։ Ինչ չես պատասխանում, որ։ Չէ, հիսա կպատասխանում։ Ալո։ Արադը հերի քայլի խմես։ Երկու օր առաջ Աբելին էի ասում։ Տվիր Աբելին անցար։ Ինչ անեմ, ես էլ վիրավորեմ, հա քեզ որ չխմես էլ։ Հոպ։ Դու ինձ հանկարծ այդ վայրն ու այդ ճամը մտես։ Հեն իրա չափը չի գիտի։ Ընդաժ արոն կխմի։ Դու խո չապը լավ գիտես, հա։ Որն է որ չապըդ։ Հասա մենք էլ իմանանք։ Ինչ ես ուզում իզնից ռո։ Ինչ կան ուզում ես խմի, ինչ ուզում ես արա, ես էլ քեզ բան չեմ ասում։ Ռամ։ Սա ամբողջ ընթացքում գիտես ու մասին եմ մտածել։ Միշտ։ Լիլիթի։ Ես էլ քո մասին եմ մտածում, է։ Լիկան հաստատ հեղի, է, հա։ Երևի։
Այդ կտենաս։ Այդ երեխեն սևակից է։ Հորը սարավիրուզ նիշ։ Իս եթե սևակից է։ Այդ ժամանակ լիքը արձեր կա, որ իմ համար պարս կլինի։ Պարս կլինի, որ այդ լիքը եղած չեղածն է։ Այդ սպանության մեջ մի խոսքով էլ։ Հասկացա։ Մարդ է սպասում։ Ես կբացեմ։ Ուրիշ ձև կարելի էր։ Իսկո վեր զանգել։ Ինչ կարևոր է ովեր զանգել։ Քորցից էին զանգել, որ ասեմ, ասենք հայքներ կամ Պողոսներ, կիմանաս ովեր զանգել։ Չէ, ուղղակի դեմքի տարտահայտությունը փոխվեց, դրա համար եմ հարցնում։ Ոչ մի բան չփոխվեց, ամեն ինչ նորմալ է։ Չես խափում, չէ՞ ինձ։ Մամես խոսակցությունը ինձ արդեն չգայնացրեց, ես գնացի։ Հաջող։ Ախր ես զգացի, թե դու ոնց փոխվեցիր։ Ոնց խառնվեցիր իրար, դու ինչ-որ բան թաքցնում ես ինձանից։ Ինչքան եմ երազել ես պահի մասին։ Ես արդեն մոռացել եմ ինչպիսին է կյանքը փողոցներում։ Այս կյանքը էլ իմը չի, իմը չի։ Հեն մարդա ինչ-որ բանա պետք։ Ես գիտեմ, որ դու կարոտում ես ինձ նայ։ Երանի կարողանայի քեզ գրկել, ու դու ինձ ասեիր, որ ամեն ինչ լավ է լինելու։ Առաջին անգամ եմ դասից բախվում, այնքան տարօրինակ զգացվեցին։ Անում ինձ կարելի է դասից բախվել։ Բայց ես որտեղ ենք եկել։ Եկել ենք Դե իմը իշ կարևորը։ Եսքան ժամանակ, ոչ դու, ոչ էլ Աբելը ռոմանտիկ չդարձակ, շատ հեռու եք։ Բայց դու ինձ սիրում ես նենց, ոնց որ ես կամ։ Նոյ։ Լիլ գիտես, չէ։ Հանում կես, ես ռոմանտիկ չէ, բայց պոետ էլ գլահամա։ Պոետ, ես արդեն պատկերացնում եմ, թե դու ինչ կգրես։ Ռոսկի ես չեմ պատկերացնում, տնաշեն ինչ պետք է գրեմ, դու պատկերացնում ես։ Ես հենց էտ էլ պատկերացնում։ Նաց չէի, մտքերով է ուղակի։ Մենք պետք է խոսենք։ Մենք իրար հետ խոսելու ոչ մի բան չունենք։ Ռոման, աղբորպես ես աղջիկան իմ թույլտվությամբ ու մեծ սիրով ուղեկցի դուրս։
Ես ոչ մի տեղ չեմ գնա, միչև մենք չխոսենք։ Հետ կարելի է մի բան ես ասեմ, էլի ես գնամ, դուք հանգիստ խոսացեք։ Չէ, Ռոման, ո՞ւմ ես գնում։ Ինձ իր հետ մենակ չթողես։ Եթե ուզում ես դու մնա, ես կգնամ։ Ստափի էլի։ Ասմիկ, ես ինչքան հիշում եմ, դու պետք է հորդ ու աղբորդ դու հետ հիմա օթելում լինեիր։ Ես չեմ գնացել։ Նոյ, ես հղի եմ, Նոյ։ Լիկա դու ես։ Սաղը թղի եք, հա։ Ես հաստատ գնացի։